I'm all kinds of bad when I drop on the beat, drop on the beat, drop on the beat. Իսկ ով է ասել, որ ձմռան սառնամանիքին հնարավոր չէ կազմակերպել լավ ու ակտիվ ժամանց։ Եթե գաք Շիրակ, այո, Շիրակի ձմեռները մեզ մոտ անցնում են հենց այսպես, դրական ու ակտիվ միջավայրում։ Այս անգամ Շիրակի ձմեռը իրականություն դարձավ Աշոցքում։ Ամենատարբեր սպորտաձևերն այս անգամ համախմբվել էին Աշոցքում, Կրասարի հարևանությամբ գտնվող Սոճիների անտարի հարակից տարածքում, դահուկից մինչև կշրաքարի բարձրացում, բազկամարտ, սքեյթ, պարանի ձգում և այլն։ Աղջիկները շարվին, 5 րոպեից ստարտը տրվում է աղջիկների։ Սրտաուգորտեմ, մի քիչ հետո սպորտը կսկսվի, հուսով եմ հաջողություններ կլինի իմ հետ։ Ես շատ եմ սիրում սպորտը։ Շատ է բասակցի, լավ է։ Լավ արդյունքները, որ սաղը քշենգը, մրցովինգը, հաղթենգը, ճիշտ է պարտությունները կեղնի, բայց կարևորը քշենգը։ Ամենամիաբնույթ կրող այս միջոցառման ընթացքում Հանրապետության հյուսիսն իր ողջ մայքով սպորտային է շնչում, բարձր տրամադրություն ձգտումներ մեկը՝ բացահայտել Աշոցքի պոտենցիալը։ Նման մարզական միջոցառումների կազմակերպումը կարևոր է ոչ միայն համայնքի բնակիչների շրջանում առողջ ապրելակերպի գաղափարը սերմանելու, նաև հնարավորություն է մարզի բոլոր համայնքներին, մատաղ սերնդին, երիտասարդներին ու ներին համախմբելու։ Միջոցառման մարզական մասը բաղկացած էր մրցութային, սիրողական խաղերից, ցուցադրական ելույթներից։ Սա եւս մեկ նախադեպ է նպաստելու տեղի զբոսաշրջության զարգացմանը, նպաստել ու շահագրգռել ներդրողներին անտարբեր չմնալ նաեւ Աշոցքի գեղատեսիլ վայրերի հանդեպ։ Ես բախտ եմ ունեցել մոտ 10 տարուց ավել հենց մասնագիտական զբաղվել մեր սպეციფიկ սպորտաձևով, որը շարունակաբար եղել է Աշոցքում եւ այնիշ մենք տեսել ենք այս 10 տարիների ընթացքում։ Ինքը ապացուցում է, որ Աշոցքը շատ մեծ պոտենցիալ ունի, հատկապես արկածային և նրա ձմեռային բաղադրիչով։ Մասնակցում եմ գրեթե բոլոր տարիներին, շատ ուրախ եմ այս հնարավորության համար։ Մարդիկ գալիս են այստեղ, զգում են իսկական ձմեռը, ձմեռվաշունչը, շատ լավ հնարավորություն կա օրը շատ լավ անցկացնելու, Աշոցքում այդքան էլ ցուրտ չի, նաև շատ լավ հնարավորություն է այստեղ զբոսաշրջությունը զարգացնելու համար ձմեռային սպորտաձևերը։ Տաղավարներում մարզի տարբեր համայնքների ներկայացուցիչներ ներկայացրել են ձեռագործ աշխատանքներ, կերակրատեսակներ, տաք թեյեր ու քաղցրավենի։ Մարզամշակութային այս խճուղում առանձնացավ նաև երգն ու պարը։ Շատ ուրախ եմ, որ այս սպորտային միջոցառմանը նաև ներգրավված է մշակույթ, ինչպես նաև պարարվեստ, և մեր սաները ներկայացնելու են Գյումրվա պար, որ այստեղ գտնվող շատ տուրիստներ ծանոթանան Գյումրու մշակույթին։ Ձյունը որպես բրենդ, ինչպես կարող են մարզի այս հատվածում ձյունը դարձնել ներուժ ու ստեղծել տուրիստական ակտիվ կետ։ Աշոցքի համայնքապետը նշում է, այս առումով անելիքներ շատ կան, առաջին քայլը հենց այս միջոցառումն է։ Հետաքրքրողներ շատ շատ կան, ձյունը դարձել է արդեն բրենդ, եթե մենք նայենք գլոբալ տակասման պատճառով ձյունը դարձել է բրենդ է դարձել ու Աշոցքով այդ խնդիրը գոնե մենք չունենք։ Տարվա 5 ամիսը ճանշերտը կա, նախկինում Եվրամիության հետ ծրագիր ունեցել ենք, կառուցվել է դահուկային կենտրոն, այս պահի դրությամբ քննարկումներ, առաջարկներ չկա։ Մենք որպես համայնքապետարան փորձում ենք ներկայացնել մեր հանրությանը, մեր այս հիասքանչ բնությունը, պայմանները։ Օրվա ընթացքում շարունակվեցին ինչպես մարզական մրցույթներ, այնպես էլ երաժշտական ու մշակութային ելույթները, ցուրտ ձմռան ամենաջերմ ու սպասված միջոցառումը Շիրակի ձմեռը այս անգամ համախմբեց ավելի քան 1500 հյուրերի։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Գաբրելյան, այսօր։